Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մի քանի օր առաջ հունիսի 3-ին հենց այս հատվածում ժողովրդի վրա կիրառվեց լուսաձայնային նռնակ։ Լուսաձայնային նռնակը պատկերացնում եք, չէ՞ ինչքան հենց անմիջապես հարակից տարածքում, ինչքան մոտ ԵՄ դեսպանատանը կիրառվեց։ Ես կարծում եմ, սա նաև այս իշխանությունների հերթական ամոթալի էջերից մեկն է։ Ի վերջո, ամբողջ աշխարհում հայ ազգը հայտնի է իր հյուրընկալ տեսակով, բայց ստացվում է Եվրոպայի միության դեսպանատան դիմաց ոստիկանությունը նռնակ է օգտագործում։ Մեզ համար դա ամոթ է, ամոթ, բայց զարմանալին այն է, որ ԵՄ դեսպանատունը դրա մասին չի խոսում։ Չի խոսում տասնյակ, հարյուրավոր վնասվածքներ ստացած քաղաքացիների մասին։ Չի խոսում, որ խաղ հավաքի նկատմամբ նռնակ է օգտագործել։ Լավ, դրա մասին չի խոսում, գոնե կարելի էր ասել, ամոթա Ժորժ ջան, ԵՄ դեսպանատան դիմաց ինչի եք նռնակ օգտագործում։ Դա էլ չեն ասում։ Ժորժ ջան, ձեր թույլտվությամբ այժմ ներկայացնեմ բովանդակությունը։ Ընդդիմադիր խորհրդարանական երկու խմբակցությունները արձանագրում են։ Արձանագրում են սույն թվականի հունիսի 3-ին Պրոշյան Դեմիրճյան փողոցների հատման հատվածում խաղաղ հավաքի մասնակիցների նկատմամբ ոստիկանական ուժերի կողմից կիրառվել է ապօրինի և անհամաչափ ուժ և հատուկ միջոցներ։ Այն է սվիրել լուսաձայնային նռնակներ։ Չնայած այն բանին, որ հավաքը կրում էր բացառապես խաղ բնույթ և այդ պարագայում ոստիկանական ուժերը պետք է ոչ թե խոչընդոտեին, այլև հակառակը պարտավոր էին աջակցել խաղաղ հավաքի անցկացմանը։ Ընդ որում, լուսաձայնային նռնակների կիրառումը իրականացվել է առանց նախնական զգուշացման։ Անհամաչափ ուժի և հատուկ միջոցների կիրառման արդյունքում խաղաղ հավաքի մասնակից հարյուրավոր քաղաքացիների շրջանակներում, որոնց թվում նաև կանանց ու տարեցների մոտ առկա են տարբեր աստիճանի ծանրության վնասվածքներ։ Մարմնական տարատեսակ վնասվածքներ է ստացել նաև ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներից մի քանիսը, ինչպես նաև դիմադրության շարժման մասնակից քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ։ Ընդ որում, վնասված ստացածների մի հատվածն է միայն դիմել բժշկական օգնության։ Զգալի հատվածը նախընտրել է բուժում ստանալ տնային պայմաններում, ինչը և հիմք է տվել իշխանական ներկայացուցիչներին լրատվական դաշտ նետել թեզ, թե բախումների արդյունքում ոստիկանների շրջանում վնասված ստացածների քանակը շատ ավելին է, քան ցուցարարների շրջանում։ Հարկ է նշել, որ ոստիկանության ներկայացուցիչների մեծ մասը տուժել է հատուկ միջոցների սխալ կիրառման արդյունքում։ Իսկ որոշ ԶԼՄ-ներում տեղ գտած տեղեկատվության համաձայն կիրառված լուսաձայնային նռնակները նաև եղել են ժամկետ անց։ Հաջորդ խնդիրը, որ ներկայացվում է ԵՄ դեսպանին, դա խաղաղ հավաքի ընթացքում ոստիկանության մի շարք ծառայողների կողմից ոստիկանության մասին և Հայաստանի Հանրապետության օրենսդրության կոպիտ խախտմամբ
ոստիկանության ծառայողների նույնականացնելու հնարավորություն տվող տարբերանշանները չկրելու փաստն է։ Օրենքի նման պահանջը նպատակ է հետապնդում, որպեսզի քաղաքացին կարողանա ճանաչել կամ նույնականացնել իրեն մոտեցած կամ իրեն բերման ենթարկող ոստիկանության ծառայողին։ Սա ազատությունից հնարավոր իրեն բերման ենթարկող, զրկող, անօրինական հետապնդող ոստիկանին նույնականացնելու, հետագա պատասխանատվության ենթարկելու պարտադիր վավերապայման է։ Ավելին, ԵՄ դեսպանատան համար մշտապես կարևորվող ԵԱԿ-ԺՄԻԿ-ի խաղաղ հավաքների ազատության վերաբերյալ ուղեցույցի 159-րդ կետում ուղղակիորեն ևս առկա է նման պահանջ։ Նաև անհրաժեշտ ենք համարում նշել, որ այս խնդիրը նույնիսկ արձանագրվել է գործող մարդու իրավունքների պաշտպանի կողմից, որպես խնդիր, բայց դա լուծվել է ոչ։ Հաջորդ խնդիրը ոստիկանական բիրտ ու անհամաչափ ուժ է կիրառվել ոչ միայն քաղաքացիների նկատմամբ, այլ նաև ԶԼՄ ներկայացուցիչների նկատմամբ, խոչընդոտվել է նրանց մասնագիտական աշխատանքը։ Այսպես, սադրանքի արդյունքում ստեղծված հրմշտոցի ժամանակ ոստիկանները խլել են լրատվամիջոցներից մեկի օպերատորի տեսախցիկի մոնոպոլը, որը այդպես կոչված ձողն է, Ժորժան, որ հիմա էլ տեսնում եք տեսախցիկների հենց ստորին հատվածում։ Երբ լրագրողը ընկած է եղել գետնին, եւ այդ ձողով ոստիկանները սկսել են ծեծել ցուցարարներին։ Արդյունքում օպերատորը ստացել է ոտքի վնասված, իսկ ԶԼՄ-ին պատկանող գույքը վնասվել է։ Պրոշյան Դեմիրճյան փողոցների հատման հատվածում ոստիկանության ներկայացուցիչները խոչընդոտել են այն լրագրողների եւ օպերատորների աշխատանքը, ոստիկանները խոչընդոտել են այն լրագրողների եւ օպերատորների աշխատանքը, որոնք այդ պահին փորձել են նկարահանել, սվիրել լուսաձայնային նռնակներ նետող ոստիկանին։ Ընդ որում պետք է արձանագրել, որ ոստիկանական ուժերի կողմից առանց նախազգուշացման հատուկ միջոցների կիրառումը ինքնին արդեն վտանգ է ստեղծել նշյալ տարածքում աշխատող ԶԼՄ աշխատակիցների առողջության եւ մասնագիտական գործունեությունը ծավալելու համար։ Քանի որ ինչպես հիշում եք, այն նույնիսկ օգտագործվեց առանց նախազգուշացման եւ ըստ էության նետվեց հենց ժողովրդի վրա։ Եվ վերջինը, խաղաղ հավաքի մասնակիցների նկատմամբ բիրտ ու սադրիչ գործողությունները կատարվել են անձամբ Նիկոլ Փաշինյանի ապօրինի հրամանի հիման վրա։ Սա հերթական կարմիր գծի հատումն էր եւ սեփական ժողովրդի նկատմամբ Փաշինյանի հրամանով կիրառվում են լուսաձայնային նռնակներ, քաջ գիտակցելով, որ հավաքին ներկա գտնվողների մեծ մասը 44-օրյա պատերազմի մասնակիցներ են, իսկ հետ պատերազմական շրջանում նման միջոցների ձայն անգամ բավական է հավաքի մասնակիցներին սադրելու համար։ Հարգելի տիկին դեսպան, պաշտոնական խողովակներով ինչպես նշվեց, այս գրությունը հիմնավորումներով կփոխանցվի ձեզ։ Ակնկալիքով առնվազն, որ ձեր կողմից կլինի պատշաճ արձագանք։ Ամփոփելով, ես ուզում եմ հետևյալը ազնվորեն ասել։ Ինքս լինելով իրավաբան, մշտապես առանձնահատուկ կերպով կարևորել եմ մարդու իրավունքները։ Ի վերջո, ամենահայտնի փաստաթուղթը մարդու իրավունքների վերաբերյալ, սիրելի հայրենակիցներ, ընդունվել է 1950 թվականին մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների եվրոպական կոնվենցիանը։ Ես իսկապես հավատացել եմ այդ կոնվենցիայի իրական լինելուն
Ես հավատացել եմ, որ Եվրոպայի միությունը դրան պետք է հավատա եւս, պետք է պաշտպանի այդ կոնվենցիան, բայց երբ այդ կոնվենցիայի գրեթե բոլոր իրավունքները հունիսի 3-ին խախտվում են այնտեղ, երբ այս օրերի ընթացքում օրվա իշխանությունները քաղաքական հետապնդման են ենթարկում իմ հայրենակիցներին, իմ գաղափարակից ընկերներին, եւ այս կառույցը լուռ է մնում, ես չեմ հասկանում, ազնվոր եմ, ես չեմ ընկալում սա, միթե սա էր այդ արժեքը, որին որպես ուսանող ես հավատում էի, սա, եթե որպես իրավաբան հիմա փաստ արձանագրեմ, սա երկակի ստանդարտն է, սա ամենադաժան երկակի ստանդարտն է, ամենաանընդունելի, որտեղ նույն այս դեսպանատունը 2018 թվականին մարդու մաս ծռվելու դեպքում օրվա մեջ մի քանի հայտարարություններ տարածում, իսկ հիմա միայն լուրը, եւ այդ լռությամբ խրախուսում է ոստիկանական վայրագությունները, այս սա փաստ է։ Սիրելի հայրենակիցներ,